druge Thomas ordentlig og liksom avslutning av den. Aderbejdsjan så det med seg, nærmere mikrofon. Kralingsdagen er ikke helt sånn, men det er ikke noe, men... Vata. Çorsa bir yedek. Tasnım yok.
Ասա երկուսով տաս։ Այն արա, ես տեսակ մաքցա։ Ասա, ինքը մերով, որ ես արև, տասի եկավ, տաս, այի տուր, արի տուր, արա։ Չորսով տաս, այս կոնից է։ Տաս, չորսով տասի։ Ուղ։ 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 Չորսով տասն մեկը, խաղա։ Վարսում է, վարսում է, այս որ։ Եթեք ուրիստեղ ու կմի ասկեն, տա չոսով կասաբորը։ Եվ սանդ մեն։ Տասինգը ուսում եք որով։ Իմացի հայի ուզաղա։ Տասում ենք ող տոզին գյողս նայ վախմա, եմ ինչ անի։ Ախ դում։ Արա, այ վախըցև, նա ինչ անվող ես վախմ է, այ թումցում։ Եողս ոպշեմ ինք հազդվավ, մենք աղտեցի ինքը, այսօր մամար այսքանը դեի ստեսչում։